Այո, իհարկե, մենք այդ միջադեպին շատ ծանոթ ենք, շատ լավ, դա արտացոլվել է մեր տարեկան զեկույցում, և այստեղ նաև պետք է հիշեցնեմ, որ այդ առիթով լրագրողական կազմակերպությունը, կազմակերպությունները 10 մեր գործընկեր լրագրողական կազմակերպությունները հայտարարությամբ հանդես եկան և իրենց դիրքորոշումը արտահայտեցին. Ես դժվարանում եմ մտաբերել, թե անցած 30 տարիների ընթացքում հավատարմագրումից զրկելու դեպք եղել է թե չէ, բայց որ այս իշխանությունների օրոք սա արդեն երկրորդ դեպքն է, և ամենևին էլ այսպես արդարացված չէ, դա փաստ է, որովհետև առաջի դեպքը ես լավ հիշում եմ, Պանարամայի մի ֆոտոլրագրողին զրկեցին հավատարմագրումից, և դատարանը շատ արագ չեղարկեց այդ որոշումը, որովհետև օրենքով նախատեսված չէր, ըստ երևույթի իշխող կուսակցությունը որոշեց լրացում կատարել և կատարեց 21-22 թվականներին, երկու փոփոխություններ տեղի ունեցան զանգվածային լրատվության մասին օրենքում, այն դրույթների նաև, որոնք որ վերաբերում էին լրագրողների հավատարմագրմանը, և ընդեղ նախատեսվեց հավատարմագրման դադարեցում, որը որ դեռ այն ժամանակ շատ այսպես քննադատորեն մեր կողմից ընդունվեց, և մենք ինչքան հնարավոր էր փորձում էինք հակազդել և համոզել, որ դա միջազգային պրակտիկայում ընդունված նորմ չէ։ Կարող է զգուշացում լինել, ոչ ավել, և կարծում եմ, որ այդ տեղ էլ բազմաթիվ այլ լուծումներ կան կոնֆլիկտային իրավիճակների, և այն, որ ազգային ժողովում լրագրող պատգամավոր, լրագրող ազգային ժողովի ղեկավարություն հարաբերությունները այդքան կոնֆլիկտային են, նաև խոսում է նրա մասին, որ փորձ չի կատարվում և օրենսդրորեն, և գործող կարգերը վերանայելու և առողջացնելու, և դա կարող է շարունակվել, եթե այսպես այդ մոտեցումը կիրառվի, այն մոտեցումը, որով որ սովորաբար պետական մարմինները հավատարմագրումը պատկերացնում են ոնց որ աշխատանքի թույլտվություն կամ լավություն լրատվամիջոցին, մինչդեռ դա ըստ միջազգային մոտեցումների հավատարմագրումը դա լրատվամիջոցի իրավունքն է, և ոչ թե պետական մարմնի, և պետական մարմինը իրավունք ունի ընդամենը հավատարմագրել և դռները բացել, որպեսզի լրատվամիջոցները լուսաբանեն իրենց աշխատանքը։ Արդյոք լրագրողները միշտ իրենց գործելավոճում հետևում են լրագրողական էթիկային, իհարկե ոչ, և այդ փաստերն էլ մենք արձանագրում ենք, տեստում ենք և համարում ենք, որ խնդիրը շատ հաճախ երկկողմանի է, բայց արդյոք փորձել են երկու կողմերը երկխոսել և փորձել կարգավորել այդ հարցերը, կրկնում եմ, այդտեղ բազմաթիվ հնարավորություններ կան, և լրագրողական կազմակերպությունները, իդեպ, մասնարարապես և Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն իր ծառայություններն է առաջարկում այդպիսի կոնֆլիկտային իրավիճակները հաղթահարելու, երկարաժամկետ լուծումներ գտնելու համար։